ուզեմ այս ձեր մեթաբանությունը որտեղ միջազգային անվտանգության միջազգային իրավունքի նախարարներ արտաքին գիտեք աշխարհում արդեն վաղուց ստանդարտները փոխվել են, ոչ թե երկու, այլ մի քանի ստանդարտներ կան, բայց կարևորը ուժեցնում իրավունքը սկզբունքը։ Իրիճակի ես պահել պտտի պահես։ Արցախը տնտեսական առումով եւ անվտանգության առումով եւ Արցախի նաեւ ժողովրդական տարածքները որքան են կենսական եւ կարեւոր հայության համար։ Գիտեք, եկեք Արցախը չտարանջան տենք Հայաստանի Հանրապետություն։ Մենք ունենք մի հայ, մի հայրենիքա, իդեմ Հայաստանի։ Եվ պետք է մտածենք ամբողջ երկիրը զարգացնել։ Մենք շատ ենք խոսում Արցախի վերաբնակեցում, Արցախի վերաբնակեցում, այս շատ կարևոր է ազատագրված տարածքի վերաբնակեցում, բայց ոչ պակաս կարևոր է Հայաստանի ժողովրդական միջակայքը, որը պարտավոր ենք մենք ապահովենք դրական ցուցակը։ Մի քանի անգամ ուսել եմ պարոն վարչապետի խոսքը պարտքի վերաբերյալ, ավելացման վերաբերյալ, բայց հատուկ գրավոր պատասխան պետք է չէ, ես ավելի շատ հանրային հանրության է ուզում հորդորելու, որ այդ կարծրատիպը, որը ձևավորված է, որ պարտքը պիտի հեղափոխությունից հետո մարդի, դա հնարավոր չէ, հակառակը։ Ես ուսել եմ ասուլիսի ժամանակ կառավարության նիստին, որ պետք է քննարկեն։ Իհարկե բավարարված եմ այսօրվա քննարկումից հետո մեր բոլորի ուշադրության կենտրոնում հարց պահելու, որովհետև ինքը պետք է կարծրատիպը փոխել։ Պարոն Հարությունյան, բախկոտ կամ չգիտեմ ֆինանսիստները, որոնք դեմ են այդ ծրագրին։